Եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես եմ Ակարապետյանն, ամբար 3-ով։ Անդիմությունը դեմ չէ խաղաղությանը, բայց ոչ Հայաստանի ու Արցախի շահերի հաշվին։ Ուշագրավ հայտարարություններ ու բացահայտումներ խորհրդարանում։ Ոչ ի հաշիվ մեր երկրի անվտանգության ապահովման եւ ինքնիշխանության մակարդակի նվազեցման։ Ռուսաստանը ջանքեր կգործադրի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման համար, հայտարարություն Մոսկվայից։ Պեգասուսի թիրախում ներկա ու նախկին պաշտոնյաներ են, նրանցից մի քանիսի անունը հայտնի է։ Առանց իշխանությունների թույլ տվության անհնարին է, որպիսի NSO գրուպը, Պեգասուս ծրագիրը կարողանա օգտագործվել մի երկրում։ Զինծառայողի մահվան հանգամանքները պարզվել են, ծառայեկիցը ձերբակալված է։ Հայաստանում հնարավոր է պարտադիր դառնա երապատվաստումը։ Պատվաստված քաղաքացիներին վերապատվաստելու հարցում պետք է մենք մոտեցումներ եւ որոշումներ կայացնենք։ Տնտեսական ու էներգետիկ կոլապս Թուրքիայում կառավարության հրաժարականի պահանջով ցույցերը շարունակվում են։ Ողբերգական վթար Ռուսաստանում տասնյակ հանքափոր ծխահարվել է։ Եվ բանակայինների աշխարհի առաջնությունում հայ ըմբիշները նվաճել են 13 մեդալ։ Եվ այսպես, սահմանազատման և գծման աշխատանքները պետք է բացառեն Արցախի ներառումն Ադրբեջանի կազմում, ընդդիմությունը կողմ է կոմունիկացիաների վերագործարկմանը, բայց ոչ Հայաստանի ու Արցախի շահերի հաշվին։ Խորհրդարանական լսումներն այսօր թեժ են եղել, հնչել են ուշագրավ հայտարարություններ։ Ադրբեջանը տարածքներ պոկելու մեթոդով միակողմանի սահմանազատում է իրականացնում, հատկապես Սյունիքում ճանապարհների ապաշրջափակման անվան տակ Զանգեզուրի միջանցք ձևավորելու համար։ Հայաստան խմբակցության նախաձեռնությամբ անցկացված լսումներին հայտարարեց Սեյրան Օհանյանը։ Իշխանությունները փոխանակ արժանապատիվ պաշտպանության եւ դրա համար համախմբման պահանջարկ ձևավորեն։ Կեղծ օրակարգով խաղաղության դարաշրջանի պահանջարկ են ձևավորում։ Պատգամավորը հստակեցրեց, Հայաստան խմբակցությունը դեմ չէ խաղաղությանը եւ Ադրբեջանի հետ սահմանների ճշգրտմանը, բայց ոչ առանց համապատասխան պայմանների եւ ոչ ի հաշիվ Հայաստանի եւ Արցախի շահերի կորստի։ Ինչ վերաբերում է ճանապարհների ապաշրջափակմանը եւ տարածաշրջանային կոմունիկացիաների գործարկմանը, ապա մենք կողմ ենք դրան, սակայն ոչ ի հաշիվ մեր երկրի անվտանգության ապահովման եւ ինքնիշխանության մակարդակի նվազեցման։ Չկա որևէ մարդ, որը միլիմետրի ճշտությամբ կներկայացնի Հայաստանի սահմանները, Օհանյանն այսպես արձագանքեց Նիկոլ Փաշինյանի վերջին ասուլիսում արած հայտարարությանը։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը եւս կարծում է, որ վարչապետի պնդումը, թե միլիմետրի ճշտությամբ գիտի, թե Հայաստանի սահմանը որտեղով է անցնում, մեծ սխալ էր։ Հայաստանի Հանրապետությունը չունի 100% միլիմետրի ճշգրտությամբ սահմանների նկարագիր։ Այ ամենավտանգավորը դա է, որ մենք կարող ենք ենթադրել, որ Նիկոլ Փաշինյանը արդեն իսկ ինքը արել է այդ դելիմիտացիան։ Վանեցյանի խոսքով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը գծվել է արիամբ, պատերազմի հետևանքով ձևավորված սահմանը պետք է ոչ թե խորհրդային միության սահմանի կամ վարչական սահմանի տրամաբանությամբ դիտարկել, այլ նաեւ բնագծերով։ Դելիմիտացիա, դեմարկացիա, այո, պետք է արվի, բայց դելիմիտացիա, դեմարկացիա պետք է ստեղծվի հանձնաժողով եւ առանց նախապայմանի, առանց հիմք դնելու, ասելով, որ խորթային միության քարտեզնա։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավարն ուշագրավ հայտարարություններ արեց, նախ պատմեց դրվագներ իր եւ Նիկոլ Փաշինյանի համատեղ աշխատանքից։ Այս մարդը իմ հետ խոսում էր, մեկ էլ ասում էր՝ մի րոպե, շուռ էր գալի, կնոպկեն սխմում էր, ասում էր՝ հարգելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ ասեմ, սիրում եմ ձեզ, ու մի հատ բան էր ասում, որը մազերը բիզ-բիզ էր կանգնում, չէր է կարա մտնել իր անջատը իր, հետո բացատրինք, ասենք մի արա այն գետ, մի արա այդ լայբերը, մի արա, չի կարելի։ Վանեցյանն այնուհետև նշեց, որ Ադրբեջանի իր պաշտոնակցի հետ հանդիպել է եւ հեռախոսային կապ է ունեցել։ Փաշինյանն իրեն ասել է, որ այլ հարցերով Բաքվի հետ կապ պետք է պահի եւս մեկ անց։ Այդ անձը, եթե Վանեցյանը չի սխալվում, դեռ պաշտոնավարում է։ Ոչ, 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 որովհետև մենք չենք հետևում, օրինակ, Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի աշխատակիցներին։ Սահմանազատման և սահմանագծման թեմայով լսումներին մասնակցում էր նաև Հայաստանի տրանսպորտի և կապի նախկին նախարար Հենրիկ Քոչինյանը։ Նա չի ընդունում, որ Գորիսկապան ավտոճանապարհի ադրբեջանական զինուժի վերահսկողության ներքո գտնվող հատվածը Ադրբեջանին է պատկանում։ Այսօրվա դրությամբ, երբ որ հայտարարվում է, որ 22 կիլոմետրը Ադրբեջանի տարածքով է անցնում այդ ճանապարհը,
երբոր մենք կառուցում էինք, այսպես ասած, ճակերտների մեջ ասած, Ադրբեջանի տարածք էինք գրավում։ Ադրբեջանի իշխանությունները դա չէին տեսնում։ Քոչինյանը հավելեց, որ Հայաստանում ադրբեջանական տարածքներ չկան։ Իզաբելա Հովանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Վաղը սպասվում է Փաշինյան-Պուտին-Ալիև երակողմ հանդիպումը, որտեղ, ինչպես հայտնի է, տրվելու է սահմանագծման ու սահմանազատման գործընթացի մեկնարկը։ Մինչև այդ կառավարության իստում քննարկվել են Սյունիքի այլընտրանքային ճանապարհի նորոգման, Արցախին դրամադրվող օգնության կրթական բարեփոխումների վերաբերյալ հարցեր։ Երեք մարզպետեր այսօր փոխվարչապետ Սուրեն Պապիկյանին փոխվարչապետի պաշտոնում կփոխարինի Արմավիրի արդեն նախկին մարզպետ Համբարձում Մաթևոսյանը։ Փորձելու եմ անել հնարավորը, որպեսզի արտարացնեմ ծեր եւ մեր հայրենակիցների ակնկալիքները։ Գործադիրը Սյունիքի մարզպետարանին 400 միլիոն դրամ տվեց։ Խնդիրները մարզում շատ են, դրանք լուծել է պետք։ Հիմնավորը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը։ Կա անհրաժեշտություն կապան ճակատեն միջհամայնքային տվյալ պարագայում ավելի շուտ ներհամայնքային տրանսպորտի եւ գնվեց 2 ՈՒԱԶ մակնիշի մեքենա, որոնք հիմա արդեն կանոնավոր ուղևորափոխադրման են զբաղվում։ Տաթևաղվանի ճանապարհը պատրաստ է, նույնիսկ որոշ հատվածներում լայնությունը գերազանցում է միջպետական ճանապարհի լայնությանը։ Միակ դժվարությունը դեպի ձոր իջնող վայրաճքն է, հայտարարեց Սանոսյանը։ Տաթև լծեն ճանապարհը դրա համար է կառուցվում, որպեսզի մենք այդ հատվածը եւ շրջանցենք եւ ավելի կարճ դուրս գանք դեպի Սիսիան։ Արցախը Հայաստանից վարկ է վերցնում 12 միլիարդ դրամ 0.001% տոկոսադրույքով 4 տարի մարման ժամկետով։ 1.5 միլիարդ էլ կառավարությունն անհատույց է տալիս։ Սա տարվա վերջին հատկացումն է։ 2021 թվականին այս հատկացումը ներառյալ հատկացրած գումարների չափ ունենում ենք 199 միլիարդ դրամ։ Եթե լավ աշխատեն, թող 30 տարի էլ պաշտոնավարեն, դուր լուսամուտի հետ տնօրենները գործ չունեն, կառավարությունը քննարկեց դպրոցների արդյունավետ կառավարման նախագիծը։ Դպրոցի գործադիր մարմնի ոչ թե ընտրովի, այլ նշանակովի լինելը թույլ կտա լուծել դպրոցների խորհուրդների ուղղորդված ձևավորման խնդիրը։ Մենք ուզում ենք, որպեսզի դպրոցի տնօրենը կենտրոնանա կրթության բովանդակության վրա եւ հնարավորինս քիչ զբաղվի դուր լուսամուտ տանիք, չգիտեմ, խողովակ, մետլախ եւ այլ հարցերով։ Այս մեխանիզմով մենք կարողանում ենք ԿԳՄՍ-ի բազայից եղած լավագույն մասնագետներին տնօրեններ գործուղել այն դպրոցներ, որտեղ ունենք խնդիրներ եւ այսպես առաջ տանելու հարցեր լուծել։ Կարիք չկա ամեն դպրոց առանձին 200 կիլոգրամ կավիճ գնի, կարող են 10 դպրոցի համար 2 տոննա կավիճի մրցույթ հայտարարել, բերել բոլորին, բաժանեն, գնան։ Տարբեր գույնի աթոռ սեղան առնեն տարբեր ստանդարտների, կարելի է դա նույնպես կազմակերպել։ Միասնական գնումներին Փաշինյանը դեմ չէր այնքան ժամանակ, քանի դեռ ասֆալտի մասին չէր հիշել։ Դեռևս էլեկտրոնային ասֆալտ չի հորինվել, որի վրա երեխաները կարողանան նկարել։ Կառավարությունը մերժեց թոշակները բարձրացնելու ընդդիմադիրների առաջարկը։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Քնչական կոմիտեն պարզել է ժամկետային զինծառայող Սուրեն Ավետիսյանի մահվան հանգամանքներն ու ենթադրյալ հանցագործին։ Նախնական տվյալներով զինծառայողը հրազենային վնասվածքը ստացել է ծառայակցի կողմից զենքի հետ վարվելու կանոնները խախտելու հետևանքով։ Ծառայակիցը ձերբակալվել է։ Շարքային Ավետիսյանը մահացել էր նոյեմբերի 24-ին հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին։ Ադրբեջանի հատուկ ծառայությունները սոցիալական ցանցերում շարունակում են Արցախի քաղաքացիների անձնական տվյալների հավաքագրման փորձերը։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը կոչ անում զերծ մնալ օգնություն առաջարկող կասկածելի օգտահաշիվներին եւ կազմակերպություններին անձնական տվյալներ տրամադրելուց։ Հայաստանի ներքաղաքական դաշտում նոր սկանդալ է հասունանում, նախկին ու ներկա որոշ պաշտոնյաներ պնդում են, որ իրենց գաղտնալսում են։ Ապօրինի գործողություններն իրականացվում են իսրայելական Պեգասուս ծրագրով, որի հետ հարաբերությունները Apple ընկերությունն այժմ պարզում է դատարանում։ Զանգերի գաղտնալսում, տեղորոշում, հասանելիություն գրագրությանն ու հեռախոսի տեսախցիկին։ Նախկին ու ներկա 10-ից ավելի պաշտոնյա փաստերի համադրման հայտնվել է իսրայելական Պեգասուս լրտեսական համակարգի թիրախում։ Մարդ ես տանը հանգիստ ինչ-որ իրավիճակում, ընտանեկան միջավայրում նստած ես, լսում են ամբողջությամբ քո անձնական զրույցները կնոջդ, ծնողներիդ, երեխաներիդ, հարազատներիդ հետ։
Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենի պնդմամբ իր հեռախոսում ծրագրի 100 հազարավոր դոլարներ արժեցող 6-7 տեսակ կա, որ իրեն գաղտնալսում են Վանեցյանը նոր չէ իմացել, բայց Apple-ից ծանոցում ստանալուց հետո որոշել է թեման հանրայնացնել։ Apple-ն իր բաժանորդներին զգուշացրել է, ինչ որ պետության կողմից հովանավորվող հակերները փորձում են հասանելիություն ստանալ իրենց հեռախոսներին։ Ըստ մամուլում տարածված լուրերի գաղտնալսման այս համակարգը Հայաստանի կառավարությունը ձեռք է բերել 7 միլիոն դոլարով։ Որ ծրագիրն ամեն մեկի ձեռքում հայտնվել չի կարող, փաստում է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների և մեդիա ոլորտի փորձագետ Արթուր Պապյանը։ NSO Group-ը օրինակ ասում է, որ ինքը դա վաճառում է միայն պետական մարմինների, ասենք պետության, կառավարության կամ կառավարության իրավապահ կառույցների, և ասում է, որ դա վաճառում է միայն ահաբեկիչներին, հանցագործներին բռնելու համար, հա, մոտապես այսպիսին են իր պաշտոնական հայտարարությունները։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանը համակարգի ձեռքբերման մասին տեղեկություն չունի, բայց Apple-ից նույնաբովանդակ հայտարարություն ինքն էլ է ստացել։ Ոչ մի անուն չի եղել, ես ասեմ, ոչ մի անուն չի եղել, ուղղակի եղել է կոնկրետ, որ ձեր հեռախոսը այսպիսի վտանգված է եղել, մենք խնդրում ենք, որ այս գործողությունները կատարեք, որպեսզի այդ վտանգը չլինի։ Այս համակարգի տարածումը կարող է սպառնալ ազգային անվտանգությանը, կարծում է պատգամավոր Գեղամ Մանուկյանը։ Որևէ մեկ ապահովագրված չի գաղտնալսման վտանգից, թե առօրյա կյանքում էլ շատ հաճախ քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ նկատած կլինեն, որ հեռուստազանգերը փոքրինչ տարօրինակ են, գաղտնալսվում են, բայց տվյալ դեպքում գործունենք շատ ավելի լայնամասշտաբ և նաև միջազգային սկանդալ պարունակող գործիքակազմի հետ։ Մինչ Հայաստանում ընդդիմություն իշխանություն բանավեճ է, Apple ընկերությունը դատի է տվել Pegasus լրտեսական ծրագիրը մշակած իսրայելական NSO Group-ին իր օգտատերերին լրտեսելու համար։ Pegasus-ն ի սկզբանե նախատեսված է եղել վտանգավոր հանցագործներին և ահաբեկիչներին հետևելու համար։ Այն, որ NSO Group-ի Pegasus-ը Հայաստանի դեմ կոնե թիրախներ Հայաստան ունեցել է, դա հայտնի փաստ է։ Մեր երկրում թիրախավորված անձին կարող էին հետաքրքիր լինել և Հայաստանի կառավարությանը, և Ադրբեջանին, ասում է մասնագետը, հետքերով հնարավոր չէ պարզել հարցակումը որ կողմից է։ Ամենայն հավանականությամբ դա չի լինի Հարավստանում, նույնիսկ եթե Հայաստանի իշխանությունները լինեին պատվիրատուն, կամ դա չի լինի Ադրբեջանում, նույնիսկ եթե Ադրբեջանի իշխանությունները լինեին պատվիրատուն։ Պաշտոնյաների գաղտնալսման շուրջ աղմուկը Հայաստանում նորություն չէ։ 2018-ից հետո նման սկանդալի կիզակետում կրկին Արթուր Վանեցյանն էր։ Նաև հատուկ քնչական ծառայության նախկին, այժմ հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար Սասուն Խաչատրյանն ու Նիկոլ Փաշինյանը։ Արթուր Վանեցյանը պնդում է, գործն ամբողջությամբ բացահայտված է, գաղտնալսում իրականացնողները Հայաստանում չէին, այլ մանրամասներ չի հայտնում, քանի որ նախաքննական գաղտնիք չհրապարակելու մասին ստորագրություն է տվել։ Հերմին Ղարիբյան, Այդա Կարապետյան, Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։ Հայաստանում հնարավոր է պարտադիր դառնա երապատվաստումը։ Պատվաստված քաղաքացիներին վերապատվաստելու հարցում պետք է մենք մոտեցումներ և որոշումներ կայացնենք։ Հայաստանի մի շարք համայնքներում նախընտրական պայքարը շարունակվում է։ Ռեպորտաժներ Վանաձորից։ Եվ բանակայինների աշխարհի առաջնությունում հայ ըմբիշները նվաճել են 13 մեդալ։ Եվ այսպես կորոնաթվերը նվազում են։ Գործադիրի նիստում վարչապետը հայտարարել է, որ 400 հազարից ավելի քաղաքացի լիաժեք պատվաստվել է, բայց քննարկվում է երրորդ տեղաչափը ստանալու հարցը։ Covid-ը դանդաղ նահանջում է, մեկ օրում հաստատվել է 592 նոր դեպք, մահացել է 40 մարդ։ Նվազումը առողջապահության նախարարը կապում է դպրոցներում ու բուհերում երկշաբաթյա արձակուրդի ու պատվաստումների թվի ավելացման հետ։ Երկրորդ պատվաստում 1,168,501 պատվաստում, բարձրության որևէ դեպք չի գրանցվել։ Պատվաստված քաղաքացիներին վերապատվաստելու հարցում պետք է մենք մոտեցումներ և որոշումներ կայացնենք։ Վարակված ու բուժման ակտիվ փուլում գտնվող 17,000 պացիենտներից մոտ 1,300-ը պատվաստված է։ Ավանեսյանը հայտարարում է, սա կարևոր ցուցանիշ է պնդելու, որ համավարակի դեմ պայքարում պատվաստանյութերը արդյունավետ են։ Այդ դեպքում գուցե դիմակ դնելու պահանջները փոխելու ժամանակն է, հետաքրքրվեց արդարադատության նախարարը։ Բացօթյա տարածքներում դիմակների պարտադիր կրումը արդեն թույլ տալ, որ չլինի։ Այս դրական տենդենսը պահպանվելու և բարելավելու պարագայում մենք միշտ ուրեմն մեր քաղաքականությունը ըստ այդտոն փոփոխում ենք։ Տարածաշրջանների այն կտրող ցրտին դիմակով շատ ավելի հեշտ կլինի շնչել, քան
առանց դիմակի։ Թող սենց դինենք, պետք չի որ թույլատեն, որովհետև դուք չեք իմանում մուտացիանը ուր կգնա։ Առողջապահության նախարարության ու ազգային վիճակագրական ծառայության տվյալները COVID-ից մահացածների վերաբերյալ չի համընկնում։ 700-ի տարբերություն կա։ Նշանակված է քննություն, որպեսզի մենք պարզենք, թե ինչն է մահերի վիճակագրությունների տարբերությունը։ Եվ այն պահին, երբ գործադիրը քննարկում էր քաղաքացիներին ու հատկապես պատվաստվածներին նորից պատվաստելու հարցը, սահմանադրական դատարանը քննարկում էր պատվաստումը պարտադրելու սահմանադրականությունը։ Մտավախություն չունի նախարարը, որ բարձր դատարանը կարող է իր որոշումն անօրինական ճանաչել։ Մեր կողմից պահպանվել են իրավական հիմքերի բոլոր պահանջները։ Անահիտ Ավանեսյանն ուղաթիրով մարզերը մեկնել ոստիկանությունը ստուգում է լուրը։ Առողջապահության նախարարը չհերքեց, մեկնել է ու հրատապ դեպքերում էլի կգնա։ Քննադատություններին, թե ինքը բժիշկ չէ, որ հրատապության հարցի առաջ քաշում, Ավանեսյանն արձագանքեց. «Բժիշկ չէ, բայց նախարար է»։ Աիդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Սահմանադրական դատարանում Հայաստան խմբակցությունը վիճարկել է առողջապահության նախարարի հրամանը։ Այն փաստացի պարտադրում է աշխատողներին կամ իրենց միջոցներով թեստավորվել կամ պատվաստել։ Խմբակցությունն արձանագրել է, որ դա պետք է լինի յուրաքանչյուրի գիտակցված, այլ ոչ պարտադրված որոշումը։ Խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանի խոսքով այս հարցով նիստին պարտադիր պետք է ներկա լիներ նախարար Անահիտ Ավանեսյանը։ Սահմանադրությունը շատ հստակ ասում է. Ոչ ոք չի կարող կրել պարտականություններ, որոնք սահմանված չեն օրենքով։ Հիմա այս պայմաններում, եթե օրենքով դա սահմանված չէ, արդյոք կարող է դառնալ հրամանով կարգավորման առարկա։ Ես կարծում եմ, որ դիրքորոշումը հստակ է, որ ոչ։ Դեկտեմբերի 5-ին Վանաձորում կայանալիք Տիմ ընտրության նախընտրական քարոզարշավի շրջանակում ԲՀԿ ավականու տեխնացուները հանդիպել են Շահումյան համայնքի բնակիչների հետ։ Եկել է գործելու ժամանակը, կարգախոսով ընտրությանը մասնակցող քաղաքապետի տեխնացու Էդգար Բոջուկյանը վստահեցրել է, որ ծրագրում ընդգրկված բոլոր կետերը ԲՀԿ քաղաքական թիմի աջակցությամբ կարճ ժամանակ անց կյանքի կկոչվեն։ Գելի ժողովուրդ, ապահովացով դիմավորում ենք համայնքապետին, մեր տեխնացու պարոն Բոջուկյանին։ Ոչ թե նախընտրական խոստումներ, այլ համայնքի տարիներով կուտակված խնդիրները լուծելու իրատեսական ծրագիր։ Բարգավաճ Հայաստան կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Էդգար Բոջուկյանը շահումյանցիներին վստահեցնում է, քաղաքական թիմի աջակցությամբ կարող է լուծել բոլոր խնդիրները։ Չեմ սիրում խոստումներ, ինչպես դուք լսել եք, մոտավորապես 30 տարուց ավել։ Այս ենք անելու, ենք անելու, այնենք անելու, այնենք անելու։ Ես եկել եմ ահա ձեզ տեսնեմ, ձեզ լսեմ, մա ձեր հոգսերը տեսնենք, ինչով կարող ենք ձեր կողքին կայնենք։ Ես ուղղակի զգացված եմ պարոն Ծառուկյանի վերաբերմունքից։ Կոնկրետ ես հարց եմ ներկայացրել Շահումյան համայնքի հետ կապված մեր հարցերի վերաբերյալ։ Եվ իր պատասխանը հետևյալն է։ Կարող եք հաղթահարել անցողի քշեմը մտնել համայնքապետարան։ Այն հարցերը, որը որ համայնքապետարանը չի կարող լուծել, կազմում եք ընդամենը ծրագիր եւ ներկայացնում եք ինձ։ Ով անում է տարիների ընթացքում, ես անեմ ամիսների ընթացքում։ Գյուղատնտեսություն, туриզմի զարգացում, նոր աշխատատեղեր, հողագործությունը, անասնապահությունը գյուղացու համար պետք է ոչ թե գոյության միջոց լինեն, այլև եկամուտ բերեն, ասում է քաղաքապետի տեխնացուն եւ հավելում, որ միայն համայնքային բյուջեով հնարավոր չէ այդ ծրագրերը կյանքի կոչել։ Մենք ինչու ենք ուզում անասնապահությունը զարգանա, ինչու ենք ուզում հողագործությունը, ինչու ենք ուզում туриզմը զարգանա, որ դուք եք բոլոր աշխատանք ունենաք։ Իսկ ժողովուրդ ջան, ել եմ ասում, կրկնում եմ 100 անգամ կկրկնեմ, պարոն Ծառուկյանը միակ անձնավորությունն է, որ կարող է դա անել։ Պարոն Բոջուկյան, այսօր մեր հույսը դուք եք, պարոն Ծառուկյանի հետ միասին։ Պետք է մեզ այս ճաշտուցի քանեք։ Ուսիրուն դեմքը, մաշուրաուր դուք անես մի բան։ Պարոն Ծառուկյանի շնորհիվ։ Ահա, Ազիզ ջան։ Հավատում ենք Էդգար Բոջուկյանին եւ վստահ ենք, որ նա ԲՀԿ քաղաքական թիմի աջակցությամբ կարող է լուծել անլուծելի թվացող խնդիրները։ Հերիքա ինչքան արդեն հավատացել ենք բոլորին ու ոչինչ չի արել։ Եկելա պահը, հասունացելա պահը, ձեր ձայնը տվեցեք ճիշտ մարդուն, աշխատող մարդուն, կանգուն մարդուն։ ԲՀԿ ավականու տեխնացուները շահումյանցիներին հրաժեշտ են տալիս շատ շուտով կրկին հանդիպելու ակնկալիքով։ Մինչև այդ կոչ են անում դեկտեմբերի 5-ին քվյարկել այն քաղաքական ուժի օգտին, որն իզորու է լուծել իրենց խնդիրները, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը համար 8 քվյաթերթիկն է։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։
Լուսավոր Հայաստան կուսակցությունը Վանաձորում կայանալի կընտրությանը մասնակցում է մեր տունը Վանաձոր ներկարքախոսով քաղաքական ուժը քաղաքի խնդիրները լուծելու հայտ է ներկայացրել։ Կուսակցությունը համոզված է, որ պրոֆեսիոնալ թիմը կարող է ստանձնել Վանաձորի ու վանաձորցիներին մտահոգող խնդիրները լուծելու պատասխանատվությունը։ Վանաձոր խոշորացված համայնքում նախընտրական Երուսեղը Հանրապետության 3-րդ քաղաքում կայանալիք դիմանտրությանը Լուսավոր Հայաստան կուսակցությունը մասնակցում է մեր տունը Վանաձորն է կարգախոսով ու պրոֆեսիոնալ թիմով։ Ցանկացած վանաձորցի պետք է վանաձորին վերաբերվի ինչպես որ իր տանը, նույն հոգատարությամբ, նույն պատրաստականությամբ, նույն կառուցողական մտածելակերպով եւ ինչպես որ պատրաստ է հյուրընկալել իր տանը, ինչպես որ պատրաստ է ապրել բարեկեցիկ կյանքով իր տանը, ինչպես որ ինչ տանն է վերաբերվում, նույն հոգատարությամբ վերաբերվի համայնքին։ Աղբահանություն, քաղաքի ու բազմաբնակարանների տանիքների բարեկարգում, ջրահեռացում, խնդիրներ, որոնք 30 տարի լուծում չեն ստացել։ Նախկին պատգամավոր Ավականի եւ Լոռու զարգացման կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Հրանտ Այվազյանը նշում է, որ նմանատիպ խնդիրներ լուծելու փորձառություն ունի եւ պատրաստ է այդ փորձն ու գիտելիքները ներդնել հանուն Վանաձորի զարգացմանը։ Մենք ունենք պրոֆեսիոնալ թիմ, ինքնաբավ թիմ, ովքեր որ իրենց գործին նվիրված են եւ այդ նվիրումով պատրաստ են իշահ Վանաձորի զարգացմանը եւ բարելավմանը գործունեություն ծավալել։ Լուսավորը խոստանում է, առաջիկա 3 տարիների ընթացքում Վանաձորում չլուսավորված փողոց չի լինի։ Փողոցային լուսավորությունն էլ կլինի նոր էներգախնայող ու արդյունավետ լուծումներով։ Բացի այդ, սուբսիդիաների, արտասահմանյան ներդրումների ու ծրագրերի հաշվին կիրականացնի ասֆալտապատման ենթակառուցվածքների զարգացման նախագծեր։ Հրանտ Այվազյանը համակարգացիներին կոչ է անում դեկտեմբերի 5-ին քվեարկել ոչ թե կոնկրետ ուժի, այլ Վանաձորի զարգացման օգտին։ Մեր հավաքական ներուժը այն 10 տեխնացուներն են, ովքեր որ հայտ են ներկայացրել համայնքի զարգացման գործընթացում։ Ես կոչ եմ անում մեր համակարգացիներին, որ զերծ մնան բարեկամ խնամի ցանոտ մտածումներից եւ գնահատեն 10 տեխնացուների մեջ, նորից եմ կրկնում, մեր պոտենցիալը, ներուժը հենց այդ 10 ուժերի մեջ է, գնահատեն իր ուժերի պոտենցիալը, պատրաստակամությունը, անցած ճանապարհը, կատարեն ճիշտ ընտրություններ իշա մեր սիրելի համայնքի զարգացմանը։ Առավելագույն քվեն ստանալու դեպքում Լուսավոր Հայաստանն անկախ կուսակցական պատկանելությունից հանուն քաղաքի զարգացման պատրաստ է գործակցել մրցակից քաղաքական թիմերի փորձառու գործիչների հետ։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Սպորտի մասին մեր ըմբիշները հաջող մրցելույթներ են ունեցել բանակայինների աշխարհի առաջնությունում։ Արամ, երբ է մեր ընտրանին վերադառնալու հայրենիք։ Հիմա մեր ընտրանին հայրենիք կվերադառնա վաղը 14-15-ին։ Թերանուն կայացած ըմբշամարտի բանակայինների աշխարհի առաջնության վերջին մրցումային օրը Հայաստանը նվաճել է ևս 3 մեդալ, որից մեկը ամենաբարձր հարգի։ Իր բոլոր մրցակիցներին հաղթել ու պատվո հարթակի վերին աստիճանին է կանգնել 87 կիլոգրամ քաշային Գևորգ Թադևոսյանը։ Գերծանր քաշային Դավիթ Օվասապյանը նվաճել է արծաթե մեդալ, իսկ 67 կիլոգրամ քաշային Սամվել Աղաջանյանը բրոնզե։ Ընդհանուր առմամբ Հուն Արոմյական եւ Ազատ Ոճի ըմբիշները բանակայինների աշխարհի առաջնությունում նվաճել են 13 մեդալ, 3 ոսկե, 4 արծաթե եւ 6 բրոնզե։ Թիմային պայքարում մեր երկու հավաքականները գրավել են 3-րդ տեղը։ Էմա սպորտից այսքանը։ Շնորհակալ եմ Արամ, շարունակենք։ Վիոլիա Ջուր ընկերությունը շարունակում է Հանրապետության քլորակայանների համակարգի արդիականացումը։ Վերջին տարիներին կառուցվել, վերակառուցվել կամ նորոգվել է 12 կայան բոլորը մարզերում, որտեղ ջրի քլորացումը տարիներով հրատապ խնդիր էր։ Խմելու ջուրն աղբյուրից սպառողին է հասնում ավելի քան 10,000 կիլոմետրանոց ջրագծերով, հարյուրավոր պոմպակայաններով, ջրամբարներով, փականային հանգույցներով եւ ինժեներական այլ համակարգերով։ Ճանապարհային վթարներն անխուսափելի են ջրի աղտոտման հետևանքով։ Կանխարգելիչ նկատառումներից ելնելով ջուրը պարտադիր քլորացվում է։ Համակարգում գործող 93 քլորակայաններից 84-ը Երևանից դուրս է, դրանցից մեկը Ղազարավանի քլորակայանն է, որտեղից ջուրը հասնում է Աշտարակի եւ Էջմիածնի տարածաշրջաններ։ Այն կառուցվել է անցած տարի։ Սա Ալդոս համակարգն է։ Քլորը միացված է Ալդոս համակարգի վակուում կարգավորիչ սարքի, վակուում կարգավորիչ սարքի վրա կա տաքացուցիչ սարք, որը քլորը ինչ-որ չափով տաքացնում է, ինքը գազ վիճակում է գալիս, տաքացնում է, գնում է դոզավորող սարք,
Ես դոզավորող սարքը ցույց է տալի, թե ժամում քանի գրամ քլորա մտնում ջրի մեջ, որից հետո ինժեկտորի միջոցով ու գնում է արդեն խառնվում է ամբարի ջրամբարի մեջ։ Կենտախբյուրի քլորակայանը, որը Թալինում է, նույնպես վերակառուցվել է ու հագեցվել նորագույն սարքավորումներով։ Գործընթացն իրականացվում է ավտոմատ շուրջօրյա ռեժիմով։ Օպերատորի աշխատանքն էլ դարձել է դյուրին, հիմնականում պետք է հետևել սարքերի ցուցմունքներին։ Այստեղից ոչ հեռու գտնվող Զովասարի քլորակայանը նույնպես արտիականացվել է։ Առանձին խնդիր է քլորացման տեխնոլոգիան, որը մարզերում նախկինում հիմնականում իրականացվում էր հիպոքլորիդի հաբերի օգնությամբ։ Սարքավորումները պարզունակ էին, նաև հաբերի որակը չէր կոհացնում։ Շինարական աշխատանքները ավարտելուց անմիջապես հետո քլորականները վերազինվել են վերջին սերնդի հեղուկ քլորով աշխատող սարքավորումներով, նախկին հիպոքլորիդի հաբով աշխատող սարքավորումների փոխարեն, որոնք այդքան էլ արդյունավետ չէին։ Այժմ հնարավորության սահմաններում աշխատում ենք այն կետերը, որոնք դեռ աշխատում են հիպոքլորիդի հաբով, հնարավորության դեպքում փոխարինենք հեղուկ քլորով աշխատող սարքավորումներով։ Սարքավորումները համապատասխանում են անվտանգության եւ սանիտարական բոլոր նորմերին։ Միայն վերջին 2 տարիներին քլորակայանների արդիականացման վրա Վիոլիա ջուրը ծախսել է 164 միլիոն դրամ։ Իրականացված ծրագրերի շնորհիվ մատակարարվող ջրի որակը էականորեն փոխվել է, բավարարում է բոլոր պահանջներին։ Ոլորտի արդիականացման ծրագրերը շարունակվում են։ Անի Օհանյան, Երվանդ Խանբարյան, Էպիկենտրոն։ Այսքան է սա Էպիկենտրոնի հիմնական թողարկումներ, մենք դարձյալ եթերում կլինենք 21:30-ին։